Պետրոսյան, դուք միլիոնների աշխատավարձ եք ստանում Սամվել Կարապետյանի հաշվին, կասեք չեք ամաչում ընդհանրապես այս գործընթացի համար, ներողություն, ավարտեմ հարցս, ավարտեմ հարցս, 5.2 միլիոն Մի անջատեք, մարդիկ իմանան, թե մենք ենք հոսանքազրկում ունենք, բայց հոսանքազրկում չունենք, 30%-ով հոսանքազրկումների վիճակագրությունը նվազել է մեր երկրում։ Պարոն Պետրոսյան, 5.2 միլիոն աշխատավարձ եք ստանում Սամվել Կարապետյանի հաշվին, պարոն Պետրոսյան, հարց եմ տալիս, կներեք։ Տեխնիկական Թողեք, հարց եմ տալիս։ Վերացրել եւ նաեւ հերթապահություն ենք պատշաճ իրականացնում։ Ձեր հարցին կպատասխանեմ սիրով։ Ասեմ ձեզ, թե ինչքան է իմ աշխատավարձը, ես Չէ, ես ուրիշ բան եմ հարցնում։ Հայտարարատու անձ եմ, իմ հայտարարագրում կտեսնեք անշուշտ, բայց ես ձեր հարցին ի պատասխան կարող եմ ասել, ես եւ իմ նշանակած թիմը կամովին հրաժարվել ենք այն միլիոնավոր ու տասնյակ միլիոնավոր դրամ պարգևավճարներից, որոնք ստացել են այս որոշումը վիճարկող եւ ազատված պաշտոնյաները։ Այդ հարցերը մի անգամ ինչի՞ չեք իրանց ուղղում, որ մենակ ինձ եք։ Սամվել Կարապետյանի հաշվին 5 միլիոն Այդքան չի վստահաբար։ Լավ, բայց Սամվել Կարապետյանի հաշվին։ Պարոն Պետրոսյան։ Մի վայրկյան։ Պարոն Պետրոսյան։ Իրավունք չէ չպատասխանել ձեր այդ հարցին, հաջորդ հարցին։ Չեք ամաչում։ Ասում եք, չէր ամաչում։ Բարոյական պահ կա, հասկանում եք։ Չեք զգում դրա համար։ Ժողովուրդ, բա 4 Ամաչելու մասին է խոսքը։ Պարոն Պետրոսյան, հարցս աշխատավարձի եւ գրանցման մասին չէր։ Ներողություն, հարցս այն մասին էր, որ Սամվել Կարապետյանի հաշվին դուք այդ աշխատավարձը ստանում եք միլիոնները։ Ասում եմ, չեք ամաչում ստեղծված այս գործընթացի համար։ Բարոյական է իմ հարցը, հասկանում եք, դուք իրավական հարթություն եք տամ։ Ու բացի այդ, ներողություն, Հայաստանի վարկանիշի վրա սա ինչ ազդեցություն է թողնել։ Էլով է գալու ներդրումներ անի։ Ընտանիքի համար բավականին մեծ շնորհակալ գործ եմ արել 3 ամիսներին, 3.5, հարգելի գործընկերներ։ Հիմա հիմնավորեմ ասածս։ Ես, եթե ոչ միլիարդավոր, ապա հարյուրավոր միլիոն դրամների խնայողություններ գնման գործընթացների արդյունքում, ներդրումային ծրագրի իրականացման մատակարարումների գործընթացների թափանցիկությունն ապահովելու արդյունքում, ինչպես նաև միջին ու վերին օղակներում առկա ստվերային շրջանառության դեմ պայքարելով ահռելի խնայողություն եմ արել, որոնք վերջնարդյունքում դառնալու են շահույթ եւ դրա շահույթը հարկը վճարելով Կարապետյանի ընտանիքը դիվիդենդ է հանելու։ Վերջնարդյունքում։ Ես ես կարող եմ հաշվարկով ներկայացնել։ Շնորհակալություն հայտնել եք Սամվել Կարապետյանին ձեզ X գումար աշխատավարձ։ Պարոն Մակարյան, ձեր հարցը կոռեկտ չի։ Ինչը կոռեկտ չի։ Ներողություն, մի վայրկյան, երեխեք։ Դուք ասացիք, որ նախկին նախագահ Հարգեք ձեր գործընկերուհուն։ Կարող էր չտալ, չէ, դա իր գրպանի հաշվը։ Կարար կտրեր, բայց չի կտրել։ Գործընկերս Դուք Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ եք։ Այո։ Օրենքը վեր է, չէ, բոլորիցս։ Ես օրենքի ուժով եմ իրացնում իմ լիազորությունները։ Ձեր հարցի պատասխանը ստացեք։ Առնո Սամվել Կարապետյանն Միլիոն դրամ աշխատավարձ օրենք Ասել մի տեղ որ անցնենք բարոյական դաշտ։